Մինչև 2015 թվականի հուլիսի 1-ը այն պաշտպանությունը, որը առկա էր Հայաստանի Հանրապետությունում, բավարար չէր իրականում միջազգային չափանիշներին, որոնք ընդունված են այս ոլորտում և ապահովում են անձնական տվյալների պաշտպանության իրավունքի իրացումը, և այն մարտահրավերները, որոնք առկա են այսօր իրականում, պիտի կարողանան պատշաճ ապահովում և պատշաճ պաշտպանություն ստանալ պետության կողմից։ Եվ այդ իսկ պատճառով անհրաժեշտ էր օրենսդրական նոր լուծումներ, անհրաժեշտ էին նոր ինստիտուցիոնալ մոտեցումներ այդ մարտահրավերներին դիմակայելու համար։ Ես կարծում եմ 2015 թվականի հուլիսի 1-ից, երբ ընդունվեց անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքը, մենք էական քայլ կատարեցինք և զգալի առաջընթաց արձանագրեցինք, որովհետև անձնական տվյալների պաշտպանության մասին նոր օրենքը սկզբունքորեն նախատեսում է թե տվյալներ մշակողների և նաև անձնական տվյալների սուբյեկտների համար իրավունքների և պարտականությունների շրջանակ, և որ շատ ավելի կարևոր է, նախատեսում է անձնական տվյալների պաշտպանության ոլորտում համապատասխան մարմնի, որպես անկողմնակալ հսկողություն իրականացնող մարմնի գործառույթների շրջանակը, և այդ գործառույթների շրջանակը գոնե այսօրվա դրության բավարար է փաստելու, որ մենք կարող ենք արձանագրել, որ այդ մարմինը իրավասու է և, այսպես ասենք, իզորու է կատարելու իր պարտականությունները։ The reason why the 28th of January was chosen to become the International Day of Data Protection, it is because on the that was the day when the Council of Europe Convention for the Protection of Individuals with regard to automatic processing of personal data was opened to signature in 1981. So as you can see, it is a treaty that was adopted. Մեզ համար շատ կարևոր էր հասկանալ, թե ինչպիսին է իրավիճակը, երբ դեռ նոր է ստեղծվում գործակալությունը։ Դրա համար մեզ մեծ աջակցություն ցույց տվեց հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոնը։ Կազմակերպությունը մեր խնդրանքի հիման վրա կատարեց մի փոքր հարցում Հայաստանի Հանրապետության 279 քաղաքացիների շրջանում, որպեսզի հասկանանք, թե ընդհանրապես քաղաքացիները ինչպես են վերաբերվում այս հարցին, իրենց անձնական տվյալների ապօրինի օգտագործումը, մշակումը ընդհանրապես նրանց անհանգստացնում է, թե ոչ, և մեզ համար շատ հետաքրքիր պատկեր արձանագրվեց։ Հարցված քաղաքացիների 61.3%-ը ընդհանրապես տեղյակ չէ, որ ըստ Հայաստանի Հանրապետության օրենքի իրավունք ունի պահանջել և ստանալ պետական ու մասնավոր կազմակերպություններից իր մասին պահվող տեղեկությունները։ Հարցվածների 61.6%-ը որևէ պայմանագիր կամ համաձայնագիր ստորագրելուց առաջ չի ծանոթանում, թե արդյոք այդ ընկերության հետ կնքելով պայմանագիր իր անձնական տվյալները իրավունք տրվում է, որպեսի փոխանցվեն երրորդ կողմին։ Հարցվածների հիմնական մասին 47%-ին մոտավորապես չի հետաքրում այն, որ հանրային վայրերում իրենց տեսաձայնագրում են։ Չի ցանկանա, որ գործակալությունը դառնար հերթական պատժող հսկող կառույցներից մեկը, որոնցից զուտ ահից կամ օրենքի առջև պատասխանատվությունից վախենալով են փորձելու կատարել գործակալության որոշումները։ Ես կցանկանայի, որ մեր ամբողջ համատեղ աշխատանքը հիմնվեր փոխմբռնման և փոխգործակցության սկզբունքների հիման վրա։